Դատական օրենսգրքի փոփոխությամբ նախատեսվում է դատավորների թեկնածուների ընտրության նոր մեխանիզմ, հաշվի են առնելու կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կարծիքը դատավորի բարևարկության մասին։ Բարևարկության ստուգումը իրենից ենթադրում է անձի որոշակի անցյալ գործունեության հետ կապված տեղեկությունների հավաքում։ Հնարավորություն կա ուսումնասիրելու օրինակ սոցիալական ցանցեր, ընդհանրապես անձի վերաբերմունքը մարդու իրավունքների նկատմամբ, կոռուպցիոն գործարքներում ներգրավվածության հնարավոր դրսևորումներ։ Եթե դատավորը չհայտարարագրի որոշակի գույք կամ տված տեղեկությունն արժանահավատ չլինի, գործիք անցնի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, որը կարող է կարգապահական վարույթ առուցել։ Փոփոխություններով դատավորը հնարավորություն կունենա բողոքարկել բարձրագույն դատական խորհրդի իրեն վերաբերող որոշումները։ Միջազգային դատարանի վճռի դեպքում, երբ Հայաստանում դատավորի կայացրած որոշմանը հակառակ որոշում է կայացվում, հնարավոր է կարգապահական վարույթ առուցվի տվյալ դատավորի նկատմամբ։ Դատական օրենսգրքի փոփոխությունը նախատեսում է նաև դատավորի թեկնածուի հավակնորդի տարիքը 28-ից իջեցնել 25-ի։ Իդեպ այդ դրույթը ամենաքննադատվողներից էր։ Դա չի նշանակում, որ դատավորներ դառնալու են 25 տարեկանում, դա նշանակում է, որ հավակնորդը 25 տարեկանից սկսած կարող է արդեն դիմել։ Երկրորդ հանգամանքը, որ սա նշանակում է, սա որոշակի դաշտ է ստեղծում նոր սերնդի ներկայացուցիչների մուտքը դատական համակարգ ապահովելու համար։ Հանրային լսման մասնակիցները մտահոգություն հայտնեցին 25 տարեկանն ինչ կենսափորձ ունի, որ կարողանա արդարադատություն իրականացնել։ Արդարադատության 29-ամյա նախարարը կարծում է, տարիքը չէ խնդիրը։ Որոշ չակերտավոր փորձառու դատավորներ ձևավորել են շատ վատ համբավ ամբողջ դատական համակարգի համար։ Վճռաբեկ դատարանի նախագահ Երվանդ Խունդկարյանը հիշեցնում է մտահոգիչ վիճակագրության մասին. Հայաստանում յուրաքանչյուր դատավոր առանց չափազանցության տարեկան հազարավոր գործեր է քննում։ 250 000 գործ յուրաքանչյուր տարի և 250 000 գործը ընդամենը 230 դատավորի համար։ Դատավորների ծանրաբեռնվածությունը տեղյակ է նաև քաղաքական իշխանությունը, նկատում է իմ քայլից Սուրեն Գրիգորյանը, սակայն նաև նշում։ Հայաստանի Հանրապետությունում առանձին ծառայության տեսակա դատական գործի ձգձգում։ Եվ սա ինչի եմ ասում, որովհետև սա հնարավոր չէր լինի, եթե Հայաստանի Հանրապետության դատական իշխանության շատ ներկայացիչներ շատ դեպքերում անհիմն իմ գնահատմամբ դատական նիստեր չհետաձգեին։ Իրավունքի զարգացման և պաշտպանության հիմնադրամից Դավիթ Գյուրջյանի քննադատությունը մի քանի ամիս խոսվում էր վեթինգի մասին, սակայն այսօրվա նախագիծը ըստ նրա ոչ միայն չի լուծում վեթինգի հարցերը, այլև դատավորի անկախության ապահովման առումով հետընթաց է։ Այսօրվա կազմով բարձրագույն դատական խորհուրդը Ռուբեն Վարդազարյանի նախագահությամբ այն մարմինը չի կարող հանդիսանալ, որը իրականացնելու է դատավորների բարևարկության ստուգում։ Լուսավոր Հայաստանի Ստարոն Սիմոնյանի կարծիքով նախագիծը նպաստում է ոչ թե անկախ, այլ վախեցած դատավոր ունենալուն։ Եվ դուք որդեգրել եք պատժի կանխավարկածի սկզբունքը, դատավորներին անընդհատ պատասխանատվության ենթարկելու սկզբունքը։ Սա անկախության չի տանում, սա ուղղակիորեն կախվածության է տանում։ Հայաստանի կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանն անթույլատրելի համարեց դրույթը համաձայն որի 8 տարի վաղեմության ժամկետի դեպքում դատավորները չեն ենթարկվի կարգապահական պատասխանատվության։ Իսկ որ մնացին մարտի 1-ը սեփականության իրավունքից ապօրինի զրկումները, կեղծված ընտրությունները եւ անցյալի բազմաթիվ անարդար որոշումները։ Այսօր դատավորների մեծամասնությունը ուրիշների տառապանքների հաշվին հարստացած մարտիկ են։ Քաղաքական պատվերներ կատարած մարտիկ։ Ռուստամ Բադասյանը պարզաբանեց, 8 տարվա վաղեմությունը վերաբերում է նոր խախտումներին։ 8 տարին հետ չեն գնում, 8 տարին հետադարձուց չունի, այսինքն դա սրանից հետո կատարված կարգապահական խախտումների մասին է։ Դատական օրենսգրքի քննարկման ժամանակի դեպ Սոնա Աղեկյանը որոշեց խնկարկել ազգային ժողովի ամբիոնը 2019 թվականի ապրիլին մեկ այլ հանրային լսման ժամանակ տրանսգենդեր քաղաքացու ելույթից հետո։ Քանի որ մեր ազգային ժողովում մեր երեխաներն են, պատգամավորները նորելի հրաշալի ժամանակները, ովքեր երիտասարդ։ Անջատեք հոսափողը։ Տաթև Դանիել, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։